Ερχεσκόντες ας με πάρει πάρει Λουίς, πάρει πολλορίς ο Τζαχνερί, πάρει πολλορίς Αρτέδιν. Εσός με τα ναβάρι λεσβοβάς εμβάλλω, ρέτσου Παρπαρός, εσός κόφεις τζάσκεν πόχφελα, τάρελα ίσκακαν τέγα τέγιν, εν ημούζατ τζάσκεκίτ, ճիշտա էլեկտրականա, բայց ամենայն դեպս գոնե դրեմ վրեն սենց մալ ման հավեսով ինքը սիրուն սիրուն էսա ու որակը երա ես սուրջս կվայելը առավոտը իմ լիտրոպեներ անպակաս տղես կնացա ես էլ պահը չեմ ուզում բաց թողամ ու ահա ես հավեսով կոֆեն ուզում եմ ձեր հետ միասին խմեմ վայել ենք առավոտվա սուրճը այն որ շատերիս համար մեծ նշանակություն ունի չէ առավոտ բարի լույսով սուրճ խմելը նկատեցիք կոֆեից բաժակն է լափոխվել որովհետև Վեշերս ուղարկել եմ Ստեփանավան, այսօր գնալու ենք արդեն Ստեփանավան, իսկ դրսում փետրվարի մեկնա, այսօր արդեն ու դրսում արագ-արագ մաներ-մաներ, սիրուն-սիրուն, փաթիլ-փաթիլ ձյունա գալիս, ինչը բնորոշ է ձմռան եղանակին, ես շատ եմ ուրախանում, որ ձյունը կա, տարվա ամեն եղանակ պետք է ունենա իր ճիշտ ընթացքը, որ ոչ գյուղացին տուժի, ոչ բնությունը տուժի, ոչ էլ մենք տուժենք, որովհետև ենք համտակել արդեն մտածում էի կուրտկես թողած ուրիշ ինչ-որ, թե մի բան առնեմ, այ այդքան տաք էր Երևանում, ինչ-որ անոմալիա էր, ոչ թե ճիշտ բան էր, մի խոսքով, Եխեք, կոֆես սարավ, գնանք խմելու։ Այ հիմա դեմքով եմ ձեզ ասում բարի-բարի լույս, բարին բոլորիս օջախներին, բարին բոլորիս սրտերին, այսօր տրամադրությունը շատ բարձր է, որովհետև ունեմ երկու պատճառ, երկուսն էլ լավն են, երկուսով էլ ուզում եմ կիսվեմ ձեր հետ Ուայ, բասուրջս ինչքան լավ է, չեք էլ կարա պատկերացնեք Ուրեմն, երեկ դեմամաս եկավ, մի շաբաթով էլ գնացել եկել Ճիշտն ասած քիչ էր ժամանակահատվածը, բայց թե ովքեր որ մամայիս ճանաչում են բնականաբար գիտեն, որ մամաս ուզում է քիչ-քիչ ամեն, որ ասում է քիչ-քիչ ամեն ինչից, իսկականից հենց ինքնա, ուրեմը, որ հեկավ, խոսացինք բան, ասում եմ այմ ամգոմ է մի 10-որ, 15 օրով դե իր գնացած, ասում է բա գործս, ասում է չեմ ուզում ոչ երեխեքից հեռու մնամ, ոչ գործից, ոչ չրջը, վերջել ինքն ուզում ամեն տեղ լնի ու փարքաստու, ստացվում է Ուրեմն, ոնց եղավ մեր հանդիպումը, մի քիչ պատմեմ, դե մեր ասելով ինիկատի ունեմ Ալեքսին, որովհետև Ալեքսն ուրիշ պտուղա, ասաց մամայիս, երեկ մինչև իրիկումվա արդեն, որ ամուսնուս բարեկամների տանն ենք, երեխեք, մինչև ժամը 7-ը, հստակ ու մի անգամայց չէի ասել Ալեքս, գիտես, այսօր տատը գալու է Հոսկի մեջ երկու անգամն ես թրուցի կասել էի, ամամա բայերպ ասել եմ, սպասի ես կեզ կասեմ, որ հենց գա, գնանք իրար հետ, ծաղի կարնենք, գնանք այրոպորդ։ Ոյ, տոք երկով է շատ։ Ու վերջը ամուսնուս բարեկամների տանենք, ժամը 7 եկավ, դե Ստեփանավանից էլ տաքսի պետք է գար, որ Մամայիս տան էր, դուք մեկ ասի, որ Ստեփանավան էլ ացյուն գալիս,
Բաժան օրտնայից ես մեկը Instagram-ով ինձ կարճ վիդեո էր ուղարկել մեր ճանապարհները ցույց տալով, որ պահի տակ սենց սառը ցնցուղ անցավ մարմնովս, սարսուռ անցավ մարմնովս, թարս ասեցի, դե բայց թե էտա բաց մեռա, բա ինչ պետք ա լինի, բա հոգսան աստիճան տակություն չի լինի, վերջը. Taksuvarte et paym. Ha Alex. Taksuvarte et paymanavorvelenk vor. Ha Alex. Inch Alex jan. Mama kofe khmes? Yes khmum em arten, durr phagi. Bas du kofe. Alex jan, durr phagi. Lav, es. Lav phagi. Ha, lav phagi. Վերջը ժամը 9-ին պայմանավորվել ենք, որ պետք առնեմ կանգարը եւ այլն, այդտեղից ինձ վերցնի, իրար հետ գնանք։ Դե մասիվից էլ մինչև հասնես ավտոկայան, կա էլ իմի 40 րոպե, մարդ ես մինչև էլ սպասես ես կոմենգում։ 7-ից կամաց-կամաց սկսեցի դրուս պատրաստելը, որ վեր կաց գնում ենք սենց բաներ բան, ու 7-ից կեսեր դուրս եկանք։ Վերջը մինչև ես կոմ, մինչև են կոմ, գնացինք ու գնում ենք, ու սենց մտքիս մեջ են, որ ասմա ինձ ուտում եմ, ասած մեր տողեցիներին, այն մարդ ոնց չստացվեց, որ իմ ծաղիկ սիրող մորս համար չարա ծաղիկ պաստորեն, որովհետև ժամն ուշ էր, վերջը հարմար չեղավ, չարա։ Գնում ենք, մեկ էլ տաքսու վարորդին ասում եմ, տենաս է շամը են բաց կլնի խանութը, ծաղկի խանութ, այդ էր խոսում ենք, նա եմ մեկը փակեր, այն մյուսը բաց էր, վայ ասի սպասի, մտանք մի հատ սիրուն հավես խանութից, ուրեմն վարդեր ընտրեցի, վարդեր առա, երեխեք ինչի առա, նես չէր, որ մոտ սենց փողն ենքան շատ էր, որ ես չգիտեի ինչ անեի ու ծաղիկ առա։ Ամենա առաջինը ասեմ ինչի առա, որ իմ տղու մեջ տպավորվի, որ վերջելի մամային դիմավորելուս կարելիա ծաղիկ առնել, վերջը ուսուցողական պահով համել մամաս ասենք շատ շատ ա սիրում ծաղիկ, ու են էլ այրոպորտ գնաս առանց ծաղիկ, մի տեսակ չի ստացվի, ու երեկվանից գիտեք ինչ ա մտքովս անցնում, ասում դենաս, որ մենք գնանք Ռուսաստան, նիգանգա մեզ դիմավորելու, իմ համար ծաղիկ կբերի, թե ոչ, ես կասկացում եմ, որովհետև ինքը չի սիրում ծաղիկ բռնել, ոչ թե առնելը չի սիրում, այլև բռնելը, հեչ չեմ մոռանա մի տարի ծնունդիս, տուն մտա, տեսա մի օդ մեծ ծաղկի բուկետ ադրած, դե սովորել էի, գիտեի, որ իմ ծնունդին իմ մամայից են կոմ, ոչ մեկին ծաղիկ չի նվիրի, ու սենց վայ ասի, բանի կաճան, ես խանութ էի գնացել առավոտ բարելուսախառը, ասի վայ այնի կաբան չի չես մամային ասել, որ սպասի գամ, մեկ է սենց անում, բայց ոնք իմացար, որ մամատ է կել, ասում եմ, դե բա ով ա էլի, ում պետք նա եղե, որ ինձ ծաղիկ բերի, իմ ծաղիկ բերողը մերը սա, մեկ էլ ասում եմ, մերը չի եկել, սենց բանով ասում եմ, ոչ չի եկել, բա ծաղիկ նով բերեց, ասում եմ, նա ես կեզ ասում եմ, մամատ չի եկել, ասում եմ, դե լավ, բա ով բերեց ես ծաղիկը, կատակ մի անի, ես չեմ նղանում, ասում այան, նա ես եմ բերել, ես, մեկ էլ սենց արմացած նայում եմ իրան, դու ծաղիկ բռնես, բերես, անհնարա, ասում եմ, իրոք ես եմ բերել, երեխեք մեկ էլ հանեց են դեղին մեծ տոպրակներից, ասմա այս ռամեր չեմ դրել ու բերել, այնքան ծիծաղել էի, չակել կարա պատկերացնեք, այդ մի ծաղկի բուկետն ա եղել, որ ես իրանից ստացել եմ, ու միշտ տպավորվել եմ այդ բուկետով, ամենահետաքրքիրն է դա, բայց այն, որ միլիոնավոր ընտիր բաներ ա իմ համար արել, անմոռանալի, ոնց կարաս մոռանաս մարդու արած և լավ արարքը և վատ արարքը, անհնար ամորանալ, չկա տենց բան։ Վերջը,
temel çat çevreng. Tarik ne laran kulak kulak gnatsing. Gnatsing artan da gidem tabloyu vıra kartatsi var. Samalyot ni çela parkastum ya zamanaki çela naev Moskva reisa. U spasmenk esim mamasel sirma var. Ոստի սկզբից դուս գա, օրինակ ես սիրում եմ շուտ դուս գամ։ Ես նեղվում եմ այդ ամենը, ես ուզում եմ շուտ դուս գամ մաքուր բաց տարածք։ Ու գիտեմ, որ ինձ սպասող կա, ոնց կարամ վերջերի թողամ, վերջերեմ դուս գամ։ Էս իմ մաման էլ չէ հակառակն։ Հիմի ամեն դուրը բացվողի հետ Ալեքսիս ասում է. «Ահա, ահա, հրեն, հրեն, տատս»։ Վայմենց հավեսով էր ասում։ Մեկ էլ պահի տակ սենց ձերը թափ տվեց, տատի, դու սարի էլի, դու սարի, չես հասկանում, դու սարի, ու ընդեղ այդ հենց դռների դեմը, դե բան կար չէ, շուշեքից պատնեշանման բան կար, կողքնել մետաղական դրուբա, ու սենց ջղայնությունից ուզմա, որ ուտեղ նստի, ասթի օրեք չի կարելի չնստես, արի մի քիչ էլ սպասենք, Այդ ավերջը մի 40 րոպե հետո իմ մաման բարեհաճեց, լավ արեց, եկանք արդեն Ալեքսի հանդիպումը տեսակ, իրա տատիկի հետ, վերջը, փաթաթվեցին, ասեցին, խոսացինք, Ու հավեսով մինչև այդ էլ մաման ասել էր Ալեքսին կբերես, ես ասել էի չէ, հետո ախպերս ասավ Ալեքսին կբերես, ասում եմ բա որ բերեմ չի գալու հետ մեր պարապունքի, մենք դեռ մի օրվա պարապունք ունենք, ու ընդեղ ախպորիցս բաներ էր ուզել տղես, այ տղա ի՞նչ է, ահա, Ահա։ Ու հանդիպեցինք ես կոմ են կոմ, վերջը, մերոնք լավագոն է տասած սարել են, դղուս ուզած շորերից մի հատը առանցին տոպրակի մեջ էր, իչնելուց էտա համոզեցինք, շորով էր կալավ, մենք եկանք մեր սենյակ, Մամաս էլ գնաց իրանց տուն ու արդեն այսօր էլ մեր պարապունքների վերջին օրն է, մեր պարապունքները կանենք, այսօր առաջի անգամնա, որ միշտ եկել եմ, չէ երեխեք, այն որ սումկեքով եկել եմ, սումկեքով գնացել, Ու ինչքան ուզում օրը լավ անցնի, օրը ասենց գունավոր դասավոր ես ու ձևակերպես, միևնույն նա հոգնում ես էլի այս անցուդարձից, տրանսպորտի, մենք սովոր չենք, ասենց ասեմ, ու ես միշտ զգում եմ, որ այն վերջի շաբաթը, որ արդեն գիտես, երևի կամ հոգեբանոր են այս տրամադրվում, որ դա արդեն վերջն է։ Կամ էլ հոգնում ես, բայց ես իրոք զգում եմ, որ հոգնել եմ, որովհետև հեսա միամիս մենք ստեղ ենք, եկածս օրից հաջորդ օրը սկսած, ամեն օր լավ տեսել եք, դուրս ենք եկել, Ու դուս գալու հետ էլ մարդ ես չէ, կուզենաս մի բան առնես, երեխայա մի բան կուզի, ու ձեռիս անընդհատ տոպրակ ա եղել, ու այդքան քայլելու հետ, վերջ էլի սկսում ես, որ տարիներն իրա գործը անում են, այն որ ասում ա ծերանում ենք, մի դեմ ենք միջին տարիքում ենք, բայց թե մարդ կա շատ առույի կա, մարդ կա արդեն, այսա օրինակ, Իմ վրա ստեղծանոտ աղջիկներ կան զարմանում են էլի, ասում են մենք երբեք չենք պատկերացնի, որ դու կարաս այդքան քայլես, թե վիդեոներս, որ նայում են բան, այն անգամ էլ Զույգերի մաման հետս եկավ, ինքը մի քիչ բնավորությունով վախկոտ աղջիկա, ասում ա չէ, ես քո այդ աշխարհի
Ընցելնել կգամ, որովհետև ասում ա հանգիստ ապահով գիտես էլի ուր ես գնում, ոնց ես գնում, չես կորի ոչ մի անգամ։ Վերջը էդ էլ սենց պրիատնի հաճելի այլի, որ սենց կոմպլիմենտներ եմ լսում։ Մենակ չասեք կոմպլիմենտ հաճոյախոսությունն ա, դա նույն բա, գիտեմ ուղղակի պահ կա, որ այդ բառը ռուսերեն ավելի լավ ա հնչում, քան թե մեր ոսկեղենիկ հայերենով։ Այդքան մի բան ժողովուրդս։ Հիմա այսօր եմ, որ ասում ա քնել եմ շատ ուշ, սաղ գիշերն է, նորից չի ստացվել, որ քնեմ, այ այն, որ ասում ա իմ տունն եմ ուզում, մեր ջուրն եմ ուզում, ջուր, ես չեմ հիշում դեռ մի օր, որոստեղ զարթնեմ, այն, որ մեր տանը զարթնում էի ու մի բաժակ այդ վատագույն դեպքում, իսկ լավագույն դեպքում պարտադիր երկու բաժակ ջուր էի խմում, ինչի էի տենց անում, որովհետև մտածում էի, չէ, որ մենք արթնանում ենք, լվացվում ենք եւ այլն, այդ ջուր խմելով էլ դե մտածում ես ստամոքսի լվացում, չէ, ու դա ճիշտ բան ա իմ մտածելակերպով իհարկե։ Ստեղ երեխեք, այդ հաճույքը ես չզգացի, որովհետև դե ծմերա, եթե ջուրը դնես սառնարան, պարզա ինչ կդնես, իսկի ամառը տեսա, ոնց հիվանդացանք, բայց այսա որ ամառը կանք, նորից առանց սառնանի անհնար ա նորից դնելու ենք։ Իսկ նենց էլ, որ ծորակը բացում ես, խմում ես, կոնկրետ ես թաղամասի, ինձ թվում ա Երևանում ամենահամով ջուրը մասիվներում ա, որովհետև տարբեր թաղամասեր եմ մեղել, տարբեր թաղամասեր ջրից էլ խմել եմ, ու իրոք եմ, որ ամենալավ ջուրը մասիվում ա, այդ միանշանակ հաստատ ա։ Այդքան մի բան։ Հիմա այսօր էսա ինձ մնացել ա, մեր հետ տանենք մի հատ փոխնորդ, մեր վրայի անկողինը, ու հանգիստ հավեսով գնանք դեպի, ուրեմն, մեր տուն, այն որ կարոտել ա մեր տունը, մեր դուռը, մեր ջուրը, մեր ամեն ինչը։ Այդպիսի բան է։ Այնպես որ ժողովուրդս, երևի թե այսքանով վերջացնեմ, իմ տղեն արդեն ստեղ ներվա ուտը մի այլ կարգի, պաչելըտ ինձ պետք չէ, դու գիտես ես նկարում եմ, մամա, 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 ինչ ա, ինչ ա Ալեքս ջան։ Ինչ ա Ալեքս ջան։ Ինչ որ բան ա պատահել։ Բրիլոկը Ստեփան ավանա, բա դու չգիտես, տղայք։ Էխեք տենում եք սևը ոնց ոսոզը կյոնքից կտորին։ Համել բաժանորդներ։ Մամա Ստեփան ավան չենք։ Ահա, բաժանորդներն բայլույս չէ։ Բայլույս սուսասիերի բաժանորդներ։ Սիրոսիրոս։ Մամա, բա չարենց ավան չգնանք։ Ոնց ես կարծում։ Ենք կար, չենք մնալու այսօր չարենց ավանը։ Բա ոնց կարանք չգնանք, չմնանք։ Չենք մնա հիմա։ Գնանք, մնանք, եթե լավ պարապես։ Եթե լավ պարապես։ Մնանք չարենց ավանի չանենք։ Գնանք, մնանք։ Մի ռոպերի շորտիկս։ Էխեք։ Բա հա, ցույց տա։ Կարող ա շորտիկներ բերեմ չարենց ավանը։ Էխեք, Ալեքսես, քերուց էս էր ուզել, որ դե բնական ա լողանալու համար պլաշով գնալ, չէ՞։ Հա, կթողանք գնանք, հա։ Խեղճն է տեսել ա, որ այդ չի իլնամ, դե սեզոնը չի, ոնց առնի, չէ՞։ Կոնես ա էր առել ու տենց էտա էս պարոնը խախանդվել ա, ասած մեր լորեցիներ։ Դուր մա, էսսական մի խոսքով, հա։ Բայց ես շրոտի գրավներ, թե ես իմ ես ինչ կոստյումը, ես իմ շորտիկ էր էլի ասես, հավանեցիր էլի։ Հա։ Մի խոսքով, վեր կենանք, զբաղվենք ինձ եփել այսօրի հարցով։ Գնալու գնալ մոտ բա։ Պարապելու։ Հետո ուր ես ուզում գնանք, մամ։ Ու մաշուկ կով այսօր։ Չարեցավա չի տանի։ Հա, բարտադիր գնալ։ Այն որ այմոր ավտոբուսը դուսեր ենք։ Հա։ Դու ինձ կողքը գրած կնստես։ Ամա, մամ, քեզ պետք է կողքով փանասեի։ Ասա։ Հոգոյս համար չես ծաղի կառնենք։
Eşol. Mokori. Mokori hemar. Tanım giren ne bir renk. Ha? Ha. Բայց հրա մի ոպը, կարողը պակ լինի, կարողը պաց լինի։ Չգիտեմ, կտեսնեք։ Եվ բեր գնանք, ոնց վամ, ուզում ես գնանք հիմա չարենցավա։ Պարապունքները պրսնենք ու գնանք։ Չարենցավա։ Հա։ Ինչով են գնալու։ Եթե լավ պարապես։ Ինչով են գնալու։ Դեռ չգիտեմ, Ալեքս։ Մաշուկով թե ավտոբուսով։ Ավտոբուսով։ Այ կարմիր, հա։ Մի խոսքով։ Մի խոսքով, դե գնանք Չարենցավան, ես նեղ կհամբիպենք։ Ահա։ Եթե մաշուկից քիչն է, կհամբիպենք շատ շուտով։ Կոֆես խմու։ Ահա։ Ինչ կոֆես դրեցի մամա։ Գնացինք։ Գնացինք։ Ահա նրանք հայտանո արդեն 4 ստող մնա։ Մենք նստել ենք ավտոբուս, մենք դեշել ենք մնա։ Ես հիմա պատահում եմ դուրս նայեմ։ Ես տրանսպորտով հասնանք Ռայկոմ։ Ընդդեմ չալեն ցավան։ Հետո ի՞նչն է, հետո ոչն է, ի՞նչ, հետո ոչն է, բան, հետո ի՞նչ, ոչն է, հետո ոչն է, հետո ցավան։ Հա։ Դասեր մենք նստելու։ Որ կասեր է, այնոր հետ է գեր ուրակյուղ։ Ահա։ Կամ մետ ենք նստելու, կամ տաքսի ենք նստելու։ Ստեղ մեր, ստեղ մեր է սրբիչը։ Տեղ էլ իմ էս ասակ իմ կոտ ունի ուրա։ Ելի ես քան ուղարկելուց ուղարկելուց հետո երեխ էր աշխարի կոմպակում ու մեմ ուտանը ու մտացում եմ եմ ասում եմ դալու ստոպա, գնալու ստոպա, ոնց կտնիս ենք, չէ։ Այս թե է տան, հաստոր ենք ստացվեց, որ այսօր մեր վերջինով նախ Երևանում ու առաջ էլ դեպքնա, որ միշտ եկել ենք ու շաբաթկիրակները Չարենցավան գնացել այս անգամը, հետևորդներ հետ հանդիպել պատճառներով չեղավ, որ գնանք մի խոսքով։ Ասմա թե կուզեն վերջի պահին էլ գնաս, ավելի լավ է, քան ճիշտ չէ լինի, որ թողայինք ու գնայինք։ Ուրեմն Քրիստինեն զանգել է, ասմա, մենակ չափես, որ այսօր էլ չես գալի, երեխեքն արդեն շատ են անհամբեր սպասում, խղճերով փաթոլան էլ սպասում են, սպասում, մեկ ուզեցա երկու շաբթի, հետո երեք շաբթի, հետո պարտվեց 4 շաբթի։ Ու հիմա գոնե գնանք, ոնց եթե անկեղծ ես էլ եմ կարոտել, ասում եմ, չէ, իրան մի ուրիշ ձևի եմ սիրում, իրա հետ մի ուրիշ ձևի եմ կապված, իրար մի ուրիշ ձևի ենք մենք նվիրված, երեխեք հետ կապը փոխադարձ է, ինձ չմենակ ինձանից է, մնում է այս սիրուններով էլ իրար հետ բարեշվեն, իրար դե պատկերացնում եք մի տան մեջ 4 երեխա, մի երկու ժամն է լավ լինում, ընդդեղից այն կողմ գնաց։ Դե բայց թե տարիքային անցողի կա, մենց որ նստել ենք 259 համար, գնանք Ռայկոմ, ընդդեղից պարս կդնի տաքսով, գնանք թե ավտոբուս է, չէ, մարշուկա։ Ուստեք գնանք Ռայկոմ։ Չարենցավանի ավտոբուսները որտեղից են դնում սրտիկ, հասկացա՞ր։ Հիմա ծածկն ու 20 անգամ Չարենցավան չի դնում, սրանից պետք է իշնենք ու իշն ստենք, որ հասնենք Չարենցավան։ Ինչի՞։ Դե որ նենց ավտոբուս նստենք, որ գնանք Չարենցավան։ Բայց սրտիկը սուր է։ Սումքն է չա։ Ուրեմն ավտոբուսը պետք է ստարագրենք։ Մի խոսքով, ժողովուրդս, ստեղ մարդ ունենք անհանգիստ, խառնամ, ամբողջ մի քանդի։ Ամբողջ շատ-շատ խառնա է, բայց թե ինչ կա է տամ, ոնց կա է տամ,
Դե եթե նկարում ենք առավելյա, պետք է իսկ սկսանը օրվա կոմենի բոլոր մասը կիսեմ ձեր հետ։ Լավ է, մարդ։ Այսօր նույնպես Երևանում ցուրտ է։ Մենք դե բայց թե տոնելի է, երեք մազային վիճակում տոնելի չոր։ Ինձ ասում եք բալզամ առելել է, բալզամ մասկա, մեկ ամ եւ նույնն է։ Ջուրն ուրիշ ջր է նա, երևի թե դրանից, հա։ Բայց թե ոչինչ, կհասնեմ իմ տուն, իմ ջուրը, իմ տունը։ Սենց բան ես։ Այնպես որ այսօրվա մեր ուղղությունը ժամը 4-ից հետո դեպի Չարեն ցավակ ժողովուրդս։ Եա դե սրտիս կտորին ու պատկերազարդից տեսեք։ Ինքս իրեն ավտոբուսում երկրորդ նստարանը, հետա ես արդեն հասկացել եմ, թող իրա սրտով լինի, որովհետև բանվանից արդեն էլ Երևանում չեն։ Ստեփանավան է, դու էլ արդեն Երևան չեն գալու։ Չեն գիտեմ, չէ Ստեփանավան։ Գնա, չես ուզում գնա։ Իհարկե չի ուստեղ գունավոր հավեսով, սիրում, հագեցած օրեր ունեցանք, մեկը մեկից սիրում, մեկը մեկից լավը, մեկը մեկից անմոռանալի։ Չէ, չէ, մամա, գնա Ստեփանովան չանես։ Ճիշտ է, բայց մեր տունը Ստեփանովան է, ալեքս։ Չեն գնա Ստեփանովան։ Աստվածա ստեղ տուն ունենանք, էլ չգնա Ստեփանովան։ Չէ, ոչ, գնա։ Դա։ Չէ, չէ, Ստեփանովան։ Այսօր չէ։ Ասի մաման գնա Ստեփանովան։ Այո, քսի բանը։ Մի խոսքով շատ ասացին, քիչ ասացին, ավտոբուսին դա 15 րոպե հետո պետք է շարժվեր, արդեն 7 րոպե անցնում եմ, մի 7-ն էլ անցնի։ Շարժվենք, մնաց բարով Երևան ասենք։ Ու գնանք դեպի Չարեն ցավան։ Իսկ ու՞ր, Այս շատը կսուրա մամ։ Տելեֆոնի մեջ ինչի՞։ Տելեֆոնի մեջ։ Լավ է Երևան։ Հա։ Հետո Սեփան է։ Սաֆուն էլ էլ էլ։ Հա։ Ազի։ Որքաս կասեմ, ազի։ Բարեկեցանք խանութ։ Բարեկեցին նվեր առնանք։ Ու գնանք Չարեն ցավը։ Ժամացույց։ Ուհ։ Իմ բայմ համար շատ եմ խնդրում եր ինձ էլ համար ժամացույցը։ Գանկաս, գիտես որ ժամացույց եմ ուզում։ Մի հատ այս սրանից։ Որից։ Այս սրանից առնանք։ Սրանից առնանք, թե սա առնանք, որը կուզես։ Որը։ Սայրի, սայրի։ Ով աստեղ աշխատելու ման։ Իմ համար է շամացույց առնում ման։ Ինչ լիքվերց ամտեստեղի։ Որ տեղացի ես գրծան։ Ստեփանավանից։ Եթե դու չլինես, դու էսի չի իմանում։ Ես ինքն ճանաչում համար ասա։ Չէ, ես ինքն ճանաչացի, նրա համար ասամ եկեք առաջ։ Ես տեսամ, որ դու առաջ գնացիր, ասի ինչու կարի։ Չէ, ես պահամ։ Ա, բրավո։ Ես տեսամ հայլիում տեսնում եմ, ասամ հիմա կգա, կվերսա։ Ես էլ ասեցի ձեզ, որ Չարեն ցավան ասի, ասա կամ հարցնեմ։ Ժամանակը ժողովուրդը գա, ալ։ Ախր սովոր ենք, է, որ միշտ լինի տաքսիները։ Ինձ բոլոր ճանաչում են։ Հատը մեխանիզմը կան, դրանց էլ չեմ գնում, որովհետև հա։ Այն շնորհք է։ Որովհետև նորներ, նե ուրիշ ոչ էլ ձեր նման մարդ է։ Էլավ ձեն տվավ Չարեն ցավան նստամ։ Այո։ Այն մի սորի ասում, դու ինչի՞ իր հետ գնացել, ասի լավ արամ, քեզ ինչու հետ կետա։ Դու իմ հո գլխի վարձականը չես։ Իրանց ասում եմ, ամեն ինչ իրավունք տալիս են, եւ ճիշտ չի։ Մարդըս պետք է այդքան շնորհք ունենա, չունեն։ Եվ որ ունենային այսօրի չեն եղել։
Kroç sasem anşın ol ki etten usanas kılıl kılıl tına sen rata ay kekes. Batsı yata kılıçan. Çeşitler. İçan es. Tez ne çoğu erko kişin ol ki markası ay var. Tez. İçan sas. Nıra hamaz. Yes tez ama sal can anşum ek asam ima kı kanlıranı. Kanlıra maraç. Այդ բաբը որ դեղ կանգնած են կլում ջահել աղջիկերքին ամեն տեղ լավը պատի կա քուրջը ամեն տեղ կա իրենք իրեն բացին են վայզենը շոֆեր արա ես պարսկա հայ եմ քիչ եմ ճանաչում եթե լորասավ պարկաստու մեր եկեղեց Բարքաս, դեր օրտին եթե շնորհքին մաս։ Շատ լավ է։ Բարքաս։ Դամուն քեզ ասի որ այս ճահը լոպազն է ինձ։ Ինչքան լավ է։ Լոպազանը։ Ավարյան ինչքան մաղախուշություն ու դեղանակ կանը ստենայք։ Դուք եք դժբախտ, որ ժողովն է դժբախտած։ Անշուշտ չէ։ Հիմա ձեր տուներ Բաց հավատքի ազնվորություններին ներասնում։ Բայց հայության համար մենք այնտեղ ամեն տեսակ ազատություն, ամեն ինչ ունենք, ամեն ինչ։ Մեր միությունները։ Ահա նրանք հետ հասել ենք Չալենցավան։ Սպասեմ քուրիկս գա։ Ահա նրանք հետ տաքսուց հետո հայտնվել եմ քուրիկիս ավտոյը։ Անեքսս հասելային ամուրազին, բնականաբար դեմ նա նստել, եղանակը տեսակ չէ ինչքան վատներ, վայ, մառախուղություն, թաց ձույն, մեր կասառույց, ես չգիտեմ թե այդ ինչ էր, ոյ, հիմա ասեց գործ ունի երկրոպ է մտնի խանութ, Անեքս գող ես, շարծի կորա, երեխեքին էլ, ժամացույց առա Բայ մամար է Միքայելին դե բարարան էի առել նվեր մի տղուն ու Ալեքսիս ու աղջկան էլ ժամացույց ինչ ժամացույց երեխեք դուրները կգա էլի այստեղ դրեցի այ ես ձևի ես փորձեի համ է Այսամը բայց խանատ է բնականաբար ուղել է պետքը Բայմ է ուրող Կարևոր է աշխատող Բայմ է չկա իմ ժամացույցը շատ եմ սիրում Հա Իմ երկը տաս Հորացնենք էլ իստեղ չարենցավոր մոքությանք Հա հասավոր մոքոր ավտում հասնենք Իմ երկը տաս է Միատիկը իր Հիրա միատտեն ա Ես էլ մեկը Մարկոսին մեկը Ալեքսիս Որ մեկը հրատեն ա Մեկայինց մեկը Մարկոշին է մեկը Ալեքսի Բա Միքայելի մա Միքայելին էլ գիրկ է դիազիս Բա ուր ա գիրկո Մորացել էինք մամա Չենք մորացել հանգիստեր Իսկ շորտիկը սուրա Հեղը դլավնա Հա հետո կտուս կտակ ես շորտիկը Ստեղ դնե Սպասենք Բայշայի հոքոր է կեր դեմս նստեր Դե դու չէ իր ուզում մոքորի ավտոյի դեմը նստես Հա ուզում էի ուրապա հոքորը չէ կա Մոքոր Ալեքս Բայշ ճագրելի գիրքա Մեկը Իրինայինը, մեկը Միքայելինն է, մեկը ինչ է Հա Մեկից մեկը Միքայելինն է վշո Նա սրտիկս Ամամա Ու տեսնում եք Չարենցավան ինչ տեղը տեղին ձյունա Մոռացա մամային հարցնեմ Մամ, ստեղ նկարի ես ձյունը, շատ ցինու ձյունա Նկարում եմ սրտիկս
Որածա մամա այս հարցն է մեր մոտ էլ ատյուն թե ինչա։ Ալեքսիս մեկ ես կոմ, մեկ են կոմ։ Հետաքրքիր ձևով նայեմ։ Կարոտել էի չարենցավան։ Բայց ես ինչ ավտո։ Միքայելին Մարկոսին կարոտել ես։ Ինչի՞։ Ասում եմ կարոտել ես երեխեքին։ Հա։ Դա մոքորին։ Մոքորին էր, Մարկոսին էր։ Գիտես էս շամոցը կտամում։ Մեկը Իրինային է, մեկը Մարկոսին է, մեկը ինչ է։ Հա, սրտիկ։ Մեկը ինչ, պատերասա քոննա։ Քոննա։ Մեկը Իրինային է։ Հհհ։ Բա Միքայելի համար գիրքեր ունես է։ Միքայելի գիրք, հա սրտիկ ջան։ Մեկը գիրքարի գիրքը կտամ։ Հհհ։ Մեկը կկարդամ դաս կանեն։ Հհհ։ Բայց ես բայց իսկ Սեբա ծիածիաներ տանը, չի՞։ Աշխատանք։ Հա։ Բայց ի՞նչ, բայց ի՞նչ ավտոմա։ Մոքորին։ Մա խոհացում։